Ազգային ժողովում գիտեք, որ իրադարձություններ են տեղ ունենում։ Հիմա վաղը լրանում է վարչապետի թեկնածու առաջադրելու առաջին ժամկետը, ևս մեկ շաբաթ է անհրաժեշտ, որպեսզի արտահայտ խորհրդանական ընտրություններ տեղի ունենա։ Եվ սկզբունքորեն, տեսականորեն այս ընթացքում կարող են արդյոք լինել դավադրություններ, արտահերթ խորհրդանական ընտրությունները տապալելու ձախողելու համար։ Տեսականորեն այո, բայց ես էլի ուզում եմ ասել, քանի որ այդ հարցը ծագելու է, ասենք, քանի որ խնդիր կար, այ ուրիշ եղանակով գնալ խորհրդանանի լուծարման, այսօրվա գործող սահմանադրությամբ խորհրդանանի լուծարման այլ տարբերակ պարզապես գոյություն չունի։ Եվ տարբերակ այն էր, որ մենք գնենք սահմանադրության փոփոխության, որտեղ առանց վարչապետի հրաժարականի հնարավոր լինել խորհրդանանի լուծարել։ Իհարկե սցենարը կար, բայց անկեղծ ասած մենք որոշեցինք այդ ճանապարհով չգնալ։ Ինչու՞։ Որովհետև ես զգացի, որ կարող են լինել մեկնաբանություններ, որ ես այ հեղափոխության արդյունքում հասել եմ վարչապետի պաշտոնին և կարչել եմ երկու ձեռքով վարչապետի աթոռից և որևէ կերպ չեմ ուզում նրանից բաժանվել։ Գիտեք, կարող է սա բան թվալ, բայց այս նրբությունները ինձ համար կարևոր են։ Եվ էլի, եթե այսօր քանի որ այդպես բան աստվածաշնչյան մեջբերումների օրը հույս ունեմ բան չեմ անի, չափի շատ այսօր չափը չեմ անցնի, ասում եմ, եթե քո աչքը գայթակղեցնում է քեզ, հանիր այն և դեն նետիր, եւ ես չէ կարող թույլ տալ, որ որևէ այդպիսի գայթակղություն լինել և մեր մոտիվացիաների մասին իրական պատկերացումների շեղող մեկնաբանությունների համար այդպիսի հիմք տայի։ Եվ ուրեմն, եթե հանկարծ որևէ մեկը փորձի այս ճանապարհով գնալ և որևէ դավադրություն անել, չնայած բոլոր խմբակցությունները հայտարարել են, որ իրենք չեն անելու դա, բայց եթե հանկարծ այդպիսի բան լինի, ինչի թույլ նախանշաններ սկզբունքորեն կարելի է նաև դիտարկել, չնայած մեկնաբանության խնդիր է, խոսքելի պետք է ասի ժողովուրդը։ Ես իհարկե նորից այս նույն ճանապարհով պիտի դիմեմ ձեզ և առաջարկեմ, կոչանեմ, խնդրեմ, որ մենք նորից հավաքվենք և մեր խոսքը ասենք։ Եվ ժողովուրդը, որ այդ խոսքը ասի, իհարկե ես շարունակում եմ ինձ համարել ժողովրդի կամքի արտահայտման և ի կատարածելու երաշխավորը։ Էնպես որ, սիրելի հայրենակիցներ, հետևեք իրադարձություններին և լինենք մշտական կապի մեջ, որպեսզի այս բոլոր հարցերի վերաբերյալ կարողանանք շատ արագ արձագանքել ըստ անհրաժեշտության, եթե դա անհրաժեշտ է, և իրար հետ կայացնել որոշումներ։ Մի բան ակնհայտ է, որ մենք պետք է գնանք արտահերթ խորհրդանական ընտրությունների։ Եվ ես հույս ունեմ քաղաքական ուժերը այս ըմբռնմանը հակասող գործողություններ չեն անի, որովհետև դա ըստ էության արդեն նույնիսկ քաղաքական պայքարի հայտ չի լինի, այլ կլինի կոնկրետ Հայաստանում իրավիճակը ապակայունացնելու և սրանից բխող սպառնալիքներ ստեղծելուն ուղված գործառույթ։